Հորերս մեծ միջոցառում տեղի ունեցավ Ռուբեն Սևակի անվան երիտասարդական այգում։ Այսպիսով մեկնարկ տրվեց այգու 2016 թվականի դարեշրջանի բացմանը։ Միջոցառումը կայացավ այգում բարեկարգման աշխատանքներ իրականացնող Արթուր Սահակյանի նախաձեռնությամբ ու թիվ 2 մշակույթի տան համագործակցությամբ։ Ելույթ ունեցան մշակույթի տան երկի բարի ասմունքի դհոլի խմբակի սաները, տնորեն Ժաննա Պողոսյանի գլխավորությամբ։ Երեխաներին ուրախացնելու էր եկել Արթուր Սահակյանի կողմից հրավիրված ծաղրածուն։ Պարոն Սահակյանի խոսքով միջոցառումները լինելու են ողջ ամառվա ընթացքում, ամեն կիրակի։